Ձկներ, էս հորոսկոպը, վայ տնաշեն, ծնունդիդ բան չի մնացել, դու չգիտես որտեղ ես նշելու, աստղերը կհուշեն ու կպարտադրեն, որ հենց տեղ նշես։ Մտածեցիք ձկան խորովածի վրա հումոր եմ անելու, չէ, ձկներ ջան, հանգիստ եղեք, ստեղ մենակ խոզի խորոված, հա, հա, հավի։ Ձկներ ջան, էս կույսերը կենաց ասել շատ են սիրում, հենց տենում եք շատ են խորանում, ստոպ կտաք եսից, թե չէ ծնունդը հարամ է անելու։ Ձկներին տես խելոք-մելոք լուռումուջ մի նայեք, էս այնպես ծնունդ են կազմակերպելու, սա հորոսկոպի նշաններում մնաք զարմացած։ Էդ ով չի սիրում սեղանի թենիս, կամ էդ ձեր խեցգետիններից ու առյուծներից ով կֆայմեր այսպես պոկերով տեղ վերցներ իրա ծնունդի համար։ Ձկների համար սաղդ մի կողմ, ջրհոսները մի կողմ, իրանք մենակ ջրհոսների հետ են կարող քփություն անել, այս PlayStation-ը իրար հետ են խաղալու։ Ձկները ուշադրություն շատ են սիրում, դրա համար իրենց ծնունդի օրը հաստատ նեղանալու են, գալու են նստեն այս հյուրասենյակում, այսպես նեղված նստեն, մինչև գաք, որ բարիշեք իրանց հետ նոր գան։ Ստացի, եթե բախտդ բերի ու հայտնվես ձկների ծնունդին, ուրեմն անպայման կոֆե կուզես, որովհետև իրենք շատ համով են դնում այդ սև դառը կոֆեն։ Ձկներ ջան, ես գիտեմ, որ դուք շատ քիչ մարդկանց եք ձեր սրտին մոտ ընդունում, դրա համար այստեղ ունենք հինգ ննջասենյակ մինչև 10 անձի գիշերակաց։ Ոնց էլ չլինի 10 հատ մոտիկ կունենաք, ամրագրումների համար էլ գրեք մեզ։